Ամեն տարի նոյեմբերի 8-ը Ադրբեջանում նշվելու է որպես հաղթանակի օր։ Այս մասին հայտնել են նախագահի աշխատակազմից։ Երկրի ղեկավարի 2020 թվականի դեկտեմբերի 2-ի Ադրբեջանի Հանրապետության հաղթանակի օրվա մասին կարգադրության համաձայն հայրենական պատերազմում տարած հաղթանակը հավերժացնելու նպատակով որոշվել էր ամեն տարի նոյեմբերի 10-ը նշել որպես հաղթանակի օր։ Սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ նոյեմբերի 10-ը Թուրքիայում նշվում է որպես ժամանակակից Թուրքիայի Հանրապետության հիմնադիր Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի հիշատակի օր, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը որոշում է ընդունել փոխել հաղթանակի տոնի տարեթիվը։ Հաշվի առնելով Շուշա քաղաքի պատմական նշանակությունը, հաղթանակի տոնը նշվելու է ամեն տարվա նոյեմբերի 8-ին, Շուշայի ազատագրման օրը։